Ես ուզում եմ ընթացքը հասկանամ։ Ինչ հաճախականությամբ եք հիմիա ստանալու։ Դե սկզբնականը շաբաթը 2 անգամ քիչ չաբաժիններով։ Հետո։ Հետո արդեն ընթացքը ցույց կտա։ Բոլոր դեպքերում պետքա կուրսը անցնի։ Հետո պարզ կլինի արդեն։ Պարզա։ Իսկ ի՞նչ է մեզանից պահանջվում։ Ուղղակի ուշադիր պետքա լինեք Նարայի նկատմամբ։ Դե դրա մասին խոսք չկա։ Ես ուրիշ բան նկատի ունեի, ուզում եմ հասկանամ ինչ պիտի արվի։ Նարային ստիպեք, որ կլինի տակա։ Ես վաղը Նարային կբերեմ։ Պետքա պատրաստ լինեք, որ իրան շատ վատ ազգալու, թուլություն, սրտ խառնոցներ։ Հասկացա։ Ու մի բան էլ։ Ինչ պետք անենք, որ Նարեն այդ ընթացքը թեթև տանի։ Դեղա պետք կամ չգիտեմ ինչ է պետք։ Ինչ որ պետքա մենք կանենք։ Կարևորը, որ դուք ուշադիր լինեք, որ Նարեն ոչ մի տեսակի ստրես չտանի։ Հիմա նրան ահավոր դահակացուցված է։ Ամեն ինչ կարվի։ Ուրեմն վաղը սպասում եմ ձեզ։ Դե մենք վաղ առավոտ ձեր մոտ կլինենք։ Լավ դե, օգտվի։ Արի մի քանի օրով գնանք Գլենդելից։ Ո՞վ։ Արի գնանք Վեգաս, մենակ ես ու դու լինենք։ Ալեքս, հիմա հարմար պահ չի։ Նարե, հարմարությանը որ նայես, հարմար պահ երբեք էլ չես գտնել։ Ես չգիտեմ տունը ինչ եմ ասելու, չեմ կարող։ Դու որ ուզես ինչ-որ մի բան կգտնես ասել։ Ուզում եմ համարում փակվենք ու ես ու դու մենակ ես ու դու մենակ ու ամբողջ օրը մենակ մենակ Նարե, ինչ է հավ։ Ես քո համար դժվար եմ նա։ Ես քեզ կյանքից շատ եմ սիրում։ Այդ միշտ հիշի ու հանգարց ու դժվար չմտածես։ Ալեքս, ես հիմա։ Մի ասա ոչ մի բան։ Ես քո համար պատրաստ եմ բոլորին դեմ դուրս գալ։ Ես քո համար պատրաստ եմ բոլորի հետ կռիվ տալ։ Ես քեզ կյանքից է շատ եմ սիրում։ Ամեն ինչ փոխվել է, Ալեքս։ Ես չեմ կարա տենց, որովհետև պահա գալիս ես ամեն ինչ մոռանում եմ, սկսում եմ ինձ երջանիկ զգալ, բայց հենց այդ պահին ես հիշում եմ, որ դու ընտանիք ունես։ Ես ոչ մի բան չեմ ասում։ Դու զգա։ Սկում ես։ Ես չեմ կարող, Ալեքս։ Արի գնանք։ Հա Դավիթ ջան։ Նարեն տուննա։ Չէ Դավիթ ջան, Նարեն գերեզմաններս տուն չի եկել։
Այսինքն չի եկել, արդեն 4-ն է լինում։ Չգիտեմ։ Լավ կջոգեմ ուրա։ Լեոնորա տուննա, նորմալ է։ Չէ, խմոցը։ Մենակ է։ Մաքսն է ստեղ։ Մաքսը։ Հա։ Լավ, ես հեսա Մաքսին կզանգեմ։ Եղավ, Դավիթ ջան։ Մաքս։ Անայիջան ուրախ եմ քեզ տեսնելու։ Ամեն օր մտակարարվող թարմ սնունդ, ֆիզիկական վարժություններ, խաղեր, անվճար տրանսպորտային փոխադրում։ Մենք կարող ենք ձեզ օգնել նաև SSI Section 8 Loin Campus-ի ձևակերպման հարցում։ Ձեր անհոգությունության կազմակերպումը վստահեք մեզ։ Healthy Solutions առողջապահական կենտրոն։ Զանգահարեք, անձամբ կպատասխանեմ ձեր հեռախոսազանգերի։ Healthy Solutions։ Տարեսների խնամքի անփոխարինելի կենտրոն։ Distractions. They're a part of our everyday life, but some can be more devastating than others. In a split second, an unexpected car accident can result in traumatic neck and back injuries. But thankfully, there's the Advanced Chiropractic Wellness Center, led by Dr. Maureen Papazian, who specializes in chiropractic treatments for car accident victims. Using the latest techniques and equipment, the Wellness Center is one of the best chiropractic rehab facilities in the valley. If you're in pain, give us a call today. Փնտրում եք ընտանեկան գողտրի կանկյուն կամ օջախ, համեցեք նորաբաց Արարատ ռեստորան։ Ամենօրյա երաժշտություն, նորացված ազգային խոհանոց, 6430 San Fernando Road, Glendale, նախկին Marran ռեստորան։ Սպասում ենք ձեզ։ Brand Surgical Institute-ը ներկայացնում է ամենավերջին նոր արարությունը՝ endoscopic intragastric բալոնավորում։ Ավելորդ քաշի ձերբազատում առանց վիրահատական միջամտության, նիհարեցնող դեղահաբերի եւ սպիների, Անժել Սամբելյանի ղեկավարությամբ եւ բարձրակարգ վիրաբույժ Սերգեյ Լյասի գլխավորությամբ մեր մասնագետները կօգնեն կարճ ժամանակում ձերբազատվել ավելորդ քաշից։ Ես պատրաստ եմ օգնել ձեզ։ Գործում է անվճար խորհրդատվություն։ Վերջապես, Glendale Funeral Home-ը եւ Attorney Valley Memorial Park-ը հպարտությամբ տեղեկացնում են, որ երկար աշխատանքներից հետո իր վերջնական տեսքը ստացավ Սանտա Կլարիտայում գտնվող Սարդարապատ հուշահամալիրը։ Հայրենիքիս մի պատար օտարության գրքում։ Այստեղ առաջարկող հողատարածքները շուկայականից անհամեմատ մատչելի են։ Կան հարցեր, զանգահարեք 818-570-2343 Attorney Valley Memorial Park։ Հրավ ջան, քանի որ այսօր դպրոցը չուտ ես վերջացրել, ստիպված ես լինելու մամայի հետ մի երկու ժամ սալոնում անցկացնել։ Գիտեմ որ չես սիրում, բայց սորի, մաման պիտի սիրունանա այսօր։ Դու արդեն սիրուն ես։ Հա։ Ապսոս դու իմ մաման ես։ Ինչի՞։ Ես դու իմ մաման չլինի, ես քեզ կսիրահարվի։ Դու ինչ ես հասկանում սիրուց։ Ես սիրուն աղջիկներից եմ հասկանում։ Վայ, Ռաֆի, ես դու երբ էսքան մեծացար։ Ես մեծ ծնվել եմ։ Մեծ ծնվել ես դու։ Այ, գնանք։ Չէ, չեմ ուզում կոմսալուն։ Գնացինք, իջ։ Դավիթն է զանգել։ Սիրուն, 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 սիրուն,
Հա բզես։ Դա։ Ուր ես բա։ Ինչ ա եղել դա։ Նոր բժշկի հետ էի հանդիպել։ Ինչի՞։ Վաղ առավոտ քիմիա ես ընդունել, բուժումը սկսում ենք։ Դավիթ։ Ես սուրաս գյուրիկա։ Գնացել է թուղթ առնի։ Ինչի համար։ Հաճախորդի պոպոկը ծակել էր։ Դե նույնից առ տեղը դիր։ Բայց որ տեղից առնեմ։ Դե որ մի տեղից առել են, դու էլ կգտնես։ Դե հա։ Դե մինչև որովա վեր ժամանակում ես։ Լավ, արկղը ինչ անեմ, պոպոկն ինչ անեմ ես։ Ծակե ծակել ա, կկրծի երևի։ Լավ։ Բա Էլենա շուտ կգա։ Չգիտեմ։ Ես զանգ ասա թու շուտ գա։ Լավ։ Ինչ ա եղել նորը։ Ոչ մի բան։ Մի վարկյանում տրամադրությունը փոխեցիր, ասես ոչ մի բան։ Ինչ էր ասում ախպերդ։ Ես պիտի գնամ։ Աստվածին պատժում արեց, պատժում Աստված։ Ինչի մասին ես խոսում, ինչ ա եղել։ Ես հենց որ մոռանում եմ իրականության մասին, ինձ լավ եմ զգում, երջանիկ եմ զգում, իրականությունն ինձ հիշացնում է իր մասին։ Չեմ հասկանում, նորը եթե ախպերդ իմացել է իմ մասին, ես կարեմ իրան տենամ խոսամ հետ։ Մենք պիտի հենց հիմա պիտի իրար հրաժեշտ տանք։ Ստեղ։ Ես քեզ հրաժեշտ չեմ տալու։ Ես քեզ դրա մասին ասել եմ, հիշի, ես էլ քեզ չեմ կորցնել։ Դու չես տա, բայց ես քեզ հրաժեշտ եմ տալ։ Նարե։ Ես գնում եմ։ Ո՞նց ես Լեո ջան։ Նորմալ։ Մեջքի ցավ անցավ։ Չէ, բայց կանսի, լուրջ բան չկա։ Ուզում ես մի հատ ցավ ազրկող տամ։ Նորմալ է, տանեցի կուրան։ Պարոն Էրնեստը նոր զանգեց, գալիս է, Նարենը դուրս եկավ, բայց ճիշտ ասած չգիտեմ ուր գնաց, Դավիթը չի հետաքրքրվի։ Բա մաման, մաման ասել է, խոսացել ես, դա նորմալ է ամեն ինչ։ Հա, խոսել ենք, ասել է նորմալ։ Լեո ջան, մի փոքր մի բան բերեմ ուտելու։ Չէ, այստեղ նորմալ։ Հանգիստեղ։ Դե լավ, դեռ այստեղ եմ, եթե մի բան ուզես ասա։ Հանգիստեղ։ Ոնց կուզես։ Արա երեխություն մի արա, ինչ եղավ, ինչի մի անգամից դες փոխվեցիր։ Ոչ մի բան, Ալեքս։ Ինչ էր ասում ախպերդ Նարե։ Ոչ մի բան չէր ասում։ Ես կարամ խոսամ իրա հետ, ես կարամ իրան բացատրեմ ու ինքը կհասկանա մեզ։ Գժվեցիր Ալեքս, ինչ ես ասելու Դավիթին։ Ճիշտ է, որ ես քեզ սիրում եմ ու ես քեզնից չեմ հրաժարվելու։ Անիմաստ է։ Ինչն է անիմաստ Նարե։ Այն որ ես քեզ սիրում եմ, այն որ դու ինձ սիրում ես, ինչի համար ես պայքարում, կամ ընդհանրապես ինչի դեմ ես պայքարում։ Ալեքսի, ես սուս, ես քեզ սիրում եմ, ես քեզ սիրում եմ ու ես սոֆայից կբաժանվեմ ու մենք միասին կլինենք։ Չէ, Ալեքս, ես չեմ կարա առանց քեզ, Նարե, հասկանում ես։ We'll be right back.
Հաջան։ Շատ սիրուն ես, շորտը շատ սիրուն ես։ Հա, սովորական սերջուն էլի։ Սովորական չի։ Շատ ես սիրնացել, մազերը, մեկապը, շորտ, ոնց որ տեղ ես գնալու։ Կամ մամայի ծնունդը։ Մամայի ծնունդը ես էլ չի գիշ։ Հա, գիտեմ, կատակ մոն։ Սա ինձ հետո մաման միշտ խնամված ակներու լավա։ Շատ։ Իմ մաման ոնց է անի, սիրուն է լինելու։ Ոխ, ուտենք ես։ Իմ մամանը, իմ մամանը, իմ մամանը, իմ մամանը, իմ մամանը, լավ, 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 պարնց կրբորը, ձեր մամանը, երկուսիտ, երկուսիտ, սիրուն հավասը, հավասը, ռավի, էլ չի սկսես։ Մամ, որ ես կան սիրունացել ես, ուրեմն ես է պիտի սիրունանամ։ Ուրեմն դու էլ սիրունացի, ոկանք ես։ Ես լավը դե ես սսում։ Այ ռաֆի, գնացինք, գնացինք, որ դեռ սիրնանաս։ Rocking Crab, ծովային ամենահամեղ ուտեստների ռեստորանը իր հյուրընկալ դռներն է բացում ծովամթերքի սիրահարների առաջ։ Rocking Crab, անկրկնելի կերակուրներ, պատրաստված հմուտ խոհարարների ձեռքով, գարեջրի լայն ընտրանի, կարճ այցելությունների համար առկա է նաև բար։ Rocking Crab, դարձրեք ձեր ընտանեկան, գործնական կամ անհատական հանդիպումները անմոռաց։ Rocking Crab, 2256 Honolulu Avenue, այցելեք, մենք սպասում ենք ձեզ։ Ձեր տան կամ բնակարանի դռներն ու պատուհանները անմխիթար վիճակում են։ Հոգ չէ, շուկայի առաջատար Frontier Windows and Doors ընկերությունը ներկայացնում է հատուկ առաջարկ։ Տեղադրեք 10 պատուհան, ընդամենը $3,950, 36 ամիս 0% financing։ Տեղադրելով մեր vinyl double and triple paint պատուհաններն ու դռները, դուք ձեր բնակարանը կդարձնեք գեղեցիկ եւ թանկարժեք։ Լաս կխնայեք էլեկտրաէներգիա։ Մինչև որևէ այլ տեղ դիմելը, համեմատեք գները մեզ հետ։ Մենք ընտրեցինք լավագույնը։ Հեռախոս 818-478-00-74 Արիգակտային համակարգերի առաջատար LA Solar Group-ը ընդլայնելով իր գործունեությունը այժմ մասնաճյուղ է բացում Las Vegas քաղաքում։ Եվ այսպես, Las Vegas-ի մեր հայրենակիցները արդեն հիմա կարող են առանց ժամանակ և տարածություն հաղթահարելու սկսել իրենց խնայողությունները։ Մոռացեք հոսանքի բիլի մասին LA Solar Group-ի շնորհիվ։ Ոչ մի սպասում հաստատմանը, $0 նախավճար, $0 միացումների համար։ Լսումը։ Անհարմար էր տղա ջան, ոչ երեկ եկար, ոչ էսօր։ Անիմաս ճառեր լսելու ներվեր չունեմ։ Բայց Սոնան քո կինն էր։ Այս դրա համար էլ ոչ մեկի հավեսը չունեմ։ Մեկ-մեկ ստիպված ես դա անել, բալես, մարդիկ քեզ հարգել եկել են։ Պապին չեն հարգել եկել, քո համար են եկել։ Նորից եմ կրկնում, եթե մարդիկ քեզ հարգել եկել են, ժամանակ եմ գտել, ուրեմն ստիպված ես նման կերպ պատասխանել, ինչքան էլ դա քո համար ծանր ու դժվար լինի։ Բալես, երբեմն մենք ստիպված ենք անել բաներ, որ չենք ուզում։ Ես ամենասկզբից ասել էի, ոչ մեկ թող չգա, իրանք են հելել եկել։ Ես ասեմ, դու քոնն ասա։ Սխալ ես եղել տղա ջան, ու էլ մի պնդի։ Օքեյ, կարանք փակենք թեման։ Հա, կարող ենք, բայց մենք դեռ շատ բան ունենք խոսելու։ Ինչի մասին։ Շատ բաների։ Ես ոնց որ հելեմ պապ ջան խոսելու բան չունեմ։ Ո՞ւր ես գնում։ Ուզում եմ դուրս գամ պապ, թե հասարակությունը կարող է մեղադրի։ Ասեն կնոջը թաղել է, ինքնաուղի օրը դուրս է եկել շնչելու։ Լավ տղա ջան, գնամ, գնամ, բայց մենակ մի գնամ։ Չէ, ուզում եմ մենակ մնամ։ Կարելի է պապ ջան։ Այդ ինչ է եղ։ Մեջ ես սավացրին եմ կչված։
Ինչ է այս նշանակում, Նարե? Ինչ է այս նշանակում? Սպասում եմ, Նարե, խոսա։ Ալեքս, եթե դու ինձ մի փոքր սիրում ես, եթե դու ինձ մի փոքր հարգում ես, խնդրում եմ ինձ հանգիստ թող։ Ես մի քանի վայրկյան առաջ լրիվ ուրիշ բան զգացի։ Դու քո ամբողջ ճերությամբ ինձ ուզում ես, հիմա դու հասկանում ես ինչ ես խոսում։ Այդքան հեշտ է քո համար սիրելու հրաժեշտ տալ քո սիրած մարդուն։ Շատ հեշտ է։ Լավ ստացվում է այդ մոտը տնալ։ Շատ լավ։ Շատ դժվար է։ Լուրջ եմ ասում, ես քեզ չեմ հասկանում։ Ես քեզ չեմ հասկանում, Նարե, ես քեզ ոչ մի բան չեմ խաբել։ Դու ամենասկզբից իմացել ես, որ սոֆա կա։ Հիմա ես պատրաստ եմ սոֆային հրաժեշտ տամ, որ քո կողքին լինեմ, ու դու ուզում ես ինձ հրաժեշտ տաս։ Ինչի՞։ Հա, տենց է պետք։ Տենց է պետք, Ալեքս։ Դու ինձ փոխարեն որոշում ես կայացրել։ Մեր փոխարեն որոշում ես կայացրել, Նարե։ Կայացրել եմ, բայց իմ փոխարեն եմ կայացրել։ Ես տենց եմ որոշել։ Գիտես ինչ սխալ է ապրել մի մարդու հետ, ում չես սիրում։ Ես անընդհատ քեզ նույն բանն եմ ասում, բայց ոնց տեսնում դու չես ուզում հասկանաս։ Ես չեմ սիրում սոֆային, Նարե։ Սխալ է, Ալեքս։ Սխալ է քանդել այն, ինչ որ վախություն ես ու նոր հարաբերություններ ստեղծել։ Ես չեմ վախում, Նարե։ Ես ոչ մի բանից չեմ վախենում, ամենայն դեպս ես ուզում եմ փորձեմ։ Ես չեմ ուզում։ Ես էլ քեզ չեմ ուզում։ Դու ասում ես մի բան, բայց անում ես մի բան։ Ես լրիվ ուրիշ բան եմ տեսնում, ուրիշ բան եմ զգում քո աչքերի մեջ նայելով։ Էլ չզանգես ինձ, խնդրում եմ։ Ուշքի արի, Նարե։ Փոխանակ ինձ ասես կողքդ լինեմ, մենք ձեր-ձերքի տված հաղթա արենք այս ամենը, դու ասում ես ինձ մի զանգի։ Չզանգես ինձ առհասարակ։ Ես չեմ ուզում քեզ տեսնել ու չեմ ուզում քո մասին էլ լսեմ։ Լավ։ Ինչքան էլ իմ համար էս ամեն ինչ անհասկանալի է, բայց ես կանեմ այդ։ Կանեմ ինձ, ոնց դու ես ուզում։ Ալեքս, ես տենց եմ ուզում։ Ինչ ասեմ։ Ուրեմն թող տենց լինի։ Լավ մնա։ Այս պապան է ուղարկեք ես։ Եկել եմ, որ շփվենք, բայց եթե դեմ ես, գնամ։ Դեմը դեմ չեմ, ուղղակի ուզում մենակ մնամ։ Արի խոսանք։ Խոսալու բան չկա, ես ինչ խոսանք։ Հավատա խոսալու բան կգտնեք։ Գնում ես թե լցեմ։ Ես ուրիշ բան։ Գյուրիկ։ Բարև, Դավիթ։ Այն ես կկանից բարև։ Դավիթ, ես գիտեի այդ պոպոքը դու էիր ուղարկել ու… Ես եմ ուղարկել։ Ոնց դու ես ուղարկել։ Բայց Եվան ասաց, որ… Ստեղ ես եմ ասում, Էլեն ջան։ Ոնց իսկականից դու էիր ուղարկել։ Դավիթ, հասկանում ես, սրտից ես ինչ կարնկավ, ես պատկերացում ես մտածել էի, որ ես ուրիշի պոպոքն եմ կերել։ Կերդ պակաս էի թողես, Գյուրիկ։ Ի Ես էլ ոչ մի բան չեմ ուտելու։ Ես խալաս կուղ եմ։ Ուտելու ես։ Չեմ ուտելու։ Ուտելու ես։ Չեմ ուտելու։ Ուտելու եմ։ Ավելի քիչ չեմ։ Դավիթ, դու ինչ շփոթացնում ես արդեն։ Ինչ ես շփոթվում։ Ով ես։ Ես չգիտեմ։ Ասեմ։ Շատ սիրելու ես։ Ես քեզ չեմ սիրում։ Չէ։ Չէ։ Մենք ընկերներ ենք։
Ընկերները իրար ինչի պիտի սիրեն, չէ՞։ Բանգերություն անելու համար էլ ասել պետք աշոտիկ։ Հիմա ինչ, կոֆե չես դնում, մի հատ խմենք իրար հետ, թե գնանք մի տեղ խմենք։ Դնում եմ։ Դիր ընկեր ջան։ Գրավիչ ժպիտ եւ գեղեցիկ ատամնաշար ունենալը իմ մասնագիտական հաջողության գրավականներից մեկն է։ Ես այստեղ վստահում եմ բոլորին գլխավորության բժիշկ Սահաբի, ով հաշված ժամերի ընթացքում ակնհայտ կերպով կարող է հրաշքներ գործել։ Hello doctor. Hi Mary, how are you? Welcome to our office. Thank you. Come with me. Ժամանակ մի կորցրեք։ Այցելեք հենց այսօր եւ վստահեք նրան ձեր ատամների խնամքը։ Այդպիսով հավեր ժպիտն ու գեղեցիկ ատամնաշարը կլինեն ձեր կյանքի մշտական ուղեկիցը։ Superior Tile, Կալիֆոռնիայի ամենամեծ 10,000 square feet տարածքով տների վերանորոգման խանութ սրա։ Tile and Stone, Laminate and Hardwood, Vinyl and Bathroom Fixtures, Sinks, Shower System, ուելի շատ ու շատ ապրանքներ։ Ներկայացված ցանկացած ապրանք առկա է պահեստում, իսկ counter tap-երը առկա են տեղում առանց նախտական պատվերի։ Սիրով սպասում ենք ձեզ։ Superior Tile, ամենացածր գները երաշխավորված են։ Best price, biggest selection, excellent service. Ուշադրություն, սկսվել է ավարտական շրջանը։ Եթե ուսանողական վարկը խնդիր է դարձել, ինչ-ինչ պատճառներով չեք կարողանում կատարել անգամ նվազագույն վճարը, մի հուսահատվեք։ Դիմեք Student Optimum Services ընկերությանը։ Անկախ ձեր սոցիալական կարգավիճակից, ընտանիքի անդամների թվից, մենք կօգնենք ձեզ օգտվել ԱՄՆ կառավարության կողմից հատկացվող Student Loan Forgiveness ծրագրից, որի օգնությամբ մասնակի կամ ամբողջությամբ կմարվի ձեր ուսանողական վարկը։ Մի հուսահատվեք, շտապեք դիմել մեզ, Student Optimum Services։ Ժամանեցին։ Բարի երեկո։ Բոլո ձեզ։ Ես սիրուն աղջիկա, համեցեք։ Տիկա։ Էմի։ Վաո։ Աննես Ռաֆիա։ Ես շատ լավ գիտեմ դու ով ես։ Բարի գրկեմ, ես ո՞նց ես մեծացել։ Նույնս ճանաչում ես։ Եա։ Շատ լավ գիտեմ։ Համեցեք, համեցեք, ներս սեղան պատրաստա։ Արի աղբեր ջան, արի։ Ես ինչի՞ եմ տեղը նստել։ Իմ օֆիսն է, որտեղ ուզեմ ատեղը կնստեմ, լստի։ Հա, քո օֆիսն։ Զգուշորեն դնամ ձեր սուրճը, պարոն տնորեն, չթափվի հանկարծ։ Բայց քան օրը։ Ես սուրճ չեմ խմում։ Ո՞նց չես խմում։ Ես մենակ եմ խմելու։ Մենակ ես խմելու։ Չեղավ։ Ես շատ աշխատելու բան ունեմ այսօր։ Այ, արջի ընկերություն ես անում, տենց չլինի։
Ես ուղղակի աշխատելու շատ բան ունեմ, ես հիմա սուրճ չեմ խմել։ Եթե չես ուզում այդ սուրճ խմես, ուրեմն դու ինձ նեղացնում ես։ Բայց ես քեզ չեմ ուզում նեղացնում։ Դե գնա կոֆե բերիր, որ կոֆե խմենք։ Այն Աշոտիկ, ոնց էլ մանրից դու սկյուռիկ ես դառնում, հա՞։ Բարոն տնորեն։ Չասես վատնա։ Դա բեր կոֆես դրե, ախպերես։ Մալովից։ Խմի, խմի։ Լավը չի։ Չէ, լավնա։ Խապում է։ Տաքը, բայց գուր, խմիքի ծառը։ Կարևորը չի խանգարում։ Կարանք ուրիշ բան արենք։ Կանում ենք էլ։ Այդ այդքան է լավ կարան պանչ։ Ես իմ մեկ ես ինչում ասում։ Սանգում ես ոպարիտ։ Ու ասում ես, որ լեոյին դայակ պետ չի։ Դե հիմա դու ինձ լսի, առաջինը։ Հոպարեն չի զանգեմ, ես ինքնակամ եմ եկ։ Եվ երկրորդ, ես քեզ սես վիճակում չեմ թողի, ինչ էլ ուզում ալինի, ախպերս։ Պապա դու քեզ տներ, հագին կուրախանար։ Մեծաց է մեծ կարգին տղայս դեռ։ Գնացինք։ Հոպ, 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 չէ, չէ, ախպերս, չէ։ Դու սայց ռուլին չես նստել։ Ուտ ես խելոք բայի։ Գնացինք, էլ։ Ինչի հավես աղջիկ։ Ալո։ Ու ես նարը ջան։ Պապ։ Ինչ է եղել բալես, լավ ես։ Լավ եմ, պապ ջան։ Բա ուր ես, շատ ուշացար աղջիկս։ Գալիս եմ հիմա։ Լաց ես լինում։ Նարե ջան, ինձ թվաց լաց ես լինում։ Չէ պապ ջան, լաց չեմ լինում, հիմա գալիս եմ։ Դե լավ աղջիկ ջան, լավ, դե արի։ Ես պիտի դիմանամ։